կրկին վիտամինակումն է շանթի եթերում, ինչպես եք։ Այդ նշանակում ալավ, շատ լավան դրամադրությունը կմնա մինչը վերջ է տիեսեմ ձեզ խոստանում, իսկ հիմա դիմավորում ենք մեր հյուրերին, Երկիչ Հայկո, Անահիտ Սիմոնյան, Հայկո ջան ինչպես եք, բարի գալուստ, բարև, բարի երեկո, բարի երեկո, ինչպես եք, շատ լավ, Գալ ջան, շատ լավ։ Շատ լավ, շատ ուրախ ենք որ այստեղ եք Հայկո ջան։ Մենք կրկնակի ուրախ ենք, որովհետև Երևանում կա այսպիսի գեղեցիկ վայր, որտեղ հավաքվում են շատ լավ մարդիկ եւ դուք հազիվ առիթ կա ձեզ տեսնելու։ Ապրես, ապրես էս լավ բառերի համար, մի ոնց որ էլ չեմ ուզում բաթ բաներ ասեմ։ Կարո՞ղ բաթ բաներ ասել։ Չէ, կատակ եմ ասում, ընդհանրապես չկա։ Հայկո ջան, երկար ժամանակ է մեզ մոտ չես եղել, բայց այս ընթացքում մի նորություն է ավելացել։ Դուք տղա եք ունեցել, ծափարում ենք եւ շնորհավորում ենք։ Անահիտին էլ ենք շնորհավորում, որտեվ ինքը ագին օգնեց քեզ այդ հարցում, ես գիտեմ։ Բավական է։ Եթե երկիշների լեզով ասեմ, լույսը տեսա ձեր նոր տղան, էլի վերջերս։ Քանի ամս է կան եղավ երբ։ 5, չէ՞, 5 ճիշտ եմ ասում։ 5։ Չէ, հարցնում եմ։ Ժամանակը արագ է թռնում, էլի չես ասում։ Ժամանակը արագ է թռնում։ Հայկո ջան, այսօր մենք ձեզ կանչել ենք, որպեսզի դե գիտենք երեխան երբ որ լինում, մի քիչ ավելի ծանր, հոգսեր, աբան, ինչքան էլ ուրախություն կա, մի քիչ կանչել ենք այսօր լիսկա թափեք։ Չէ, ու՞մ օտեք թողել երեխային միջերից։ Տատիկի։ Հա դու էլի չգիտեր պատասխանը։ Դե ծափարում ենք տատիկին, որ հիմա դիմանում է, բայց ամեն նայում է։ Առողջություն ենք ցանկանում ձեզ էլ երջանկություն։ Եվ մի անգամ էլ ծափերով կպտում ենք Անդրեին։ Բարև Անդրե։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Դու ինչպես ես։ Ես հիասքանչ։ Հիասքանչ։ Կա դրամար առիթ, թե հիմա դու ոնց որ սպասում ես ու դրամատություն ակես դիպ։ Չէ, գիտես, որ երբ որ ձեր մոտ եմ, իսկականից շատ լավ եմ, որովհետև երբ որ ձեր մոտ չեմ, էլի միշտ ինտերնետում դիտում եմ անպայման պարտադիր, որովհետև շատ ժամանակ չեմ կամ հեռուստատեսությամբ նայեմ ինտերնետում, բայց մեզ լայք։ Լայք միշտ անում եմ։ Այն լավ կոմենտներն ես եմ գրել։ Շնորհակալություն, Անդրեն էլ ունի նորություն, օրինակ Անդրեն երկարվեստից բացի մա նոր գործով է զբաղվում, նոր հետաքրքրություն ունի, նա ունի ջինսերի խանութ Հայաստանում, ճիշտ է։ Չէ, ունի ջինսեր դեռ։ Մի քիչ էլ հակտես ու վաճառես։ Չէ, իրականում արդեն ջինսերը կան եւ արդեն հասնում են Հայաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներում արդեն կան այդ ջինսերը եւ շուտով երեթե նոր։ Ինչ կապ ունի, բայց քո հետ, մի հատ էտ ասա։ Իմ հետ այնքանով կապ ունի, որ այդ դիզայնը, այս ամեն ինչը, ինչ որ իմ որ է, ես ինքս եմ արել, ինձ օգնել է իմ շատ լավ ընկեր դիզայներ Ֆայնա Հարությունյանը եւ միասին ստեղծել ենք այդ կոլեկցիա։ Այսինքն, հա, այդ նոր կոլեկցիա։ Անդրենալինա կոչվելու ջինսերը, Անդրենալին by Divine Love։ Okay, եւ մենք ունենալու ենք Հայաստանում նաեւ ջինսերը, ու այդ նոյեմբերի վերջ կա տենց էլի ջինս ունենալու ենք։ Այո։ Իմ հակով կա։ Բոլորը քո հակով։ Էլ ինչեր ունես։ Սաղաս է։ Ձանես կավառակներ ունեմ։ Դե Անդրեին ծափարում ենք, շնորհակալություն Անդրե, որ եկել ես այսօր։ Շնորհակալ եմ։